Բանակն ամպարտելի է, երբ ամուր է թիկունքը, եւ սահմանային դիտակետում կանգնած յուրաքանչյուր հայ զինվոր պետք է վստահ լինի, որ ամենադժվարին պահերին շատ շատերն են կանգնելու իր կողքին։ Հենց այս գաղափարն էր Հայաստանյան Յուքոմ ընկերության հերթական նախաձեռնության առիթը՝ խորհրդանշական ընծաներով այցելել հայոց բանակային զորամասեր, որոնց մարտիկները հաջողությամբ չեզոքացրին վերջին շրջանում թշնամու ձեռնարկած հերթական արկածախնդրությունը, նորից ապացուցելով, որ Հայաստանի սահմաններն անառիկ են եւ հայ զինվորն ամուր է կանգնած իր հողի վրա։ Ոչինչ ես։ Վերջին օրերի իրադարձությունը ցույց տվեց, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ոչ զինված ուժերը պատրաստ են դիմագրավելու, նաև արժանի հարված հասցնելու, հակահարված հասցնելու Ադրբեջանի Հանրապետության ողջ երկայնքով, և մեր զինվորը պատրաստ են դիմագրավելու, թե ակրակորդի հանկարծակի հարձակումները, դիվերսիոն հետախուզական խմբերի և բազմաթիվ գնդակոծումները։ Եվ կարևոր է, որ մարտունակությունը նաև գնահատվի, գնահատական արժանի, որպեսզի հետագայում ինքը գերազանցի իր իսկ ունեցած հաջողությունները։ Շնորհակալ եմ շատ Յուքոմ ընկերությանը, շնորհակալություն եմ հայտնում իմ զինվորի բերանից նաև, որովհետև ոգևորված են, գնահատված են։ Յուքոմ ընկերությունը հյուրընկալվեց նոյեմբերյան և Բերդի տարածաշրջանային զորամասերում, որոնց անձնակազմը պահպանում է ամենառիսկային պահակակետերն ու վերահսկում սահմանագծի ամենավտանգավոր հատվածները։ Լինելով հայկական ընկերություն, մեզ պարտավորված են զգում այսօր լինել հայկական բանակի կողքին։ Սա նախաձեռնություն է, որը ծնվեց այն դժվարին պահին, երբ որ մենք մեր զորամասերը և մեր սահմանները գնդակոծվեցին թշնամու կողմից։ Շարունակական բնույթ ակնելու մեր ակցիաները, այսինքն մենք միշտ աջակցելու ենք հայկական բանակին, հայ զինվորին, որ տեսնեն, որ հայկական ընկերությունները միշտ կանգնած են հայկական բանակի, հայ մարդու պատիվը պահելու համար։ Յուքոմ ընկերության աշխատակիցների ձեռքերով ողջ անձնակազմի համար պատրաստված ավելի քան 2700 նվերները զորամասերում հանձնվեցին հասցեատերերին, որից հետո հրամանատարության գլխավորությամբ հյուրերն ուղևորվեցին առաջնագիծ դիրքապահ մարտիկների մոտ։ Հաճելի է տեսնել նվիրումն ու վճռականությունն այն զինվորների, որոնք անկոտրում կանգնած են թշնամու դեմ հանդիման, ամեն վարկյան պատրաստ կատարելու մարտական ցանկացած հանձնարարություն։ Չենք ընկճվում հակառակորդի կրակոցներից, երբ որ նրանք մեր վրա կրակ են բացում, մենք պատասխանում են նրանց և լրացնում նրանց։ Մենք այստեղ ամեն ինչով ապահովված ենք, չունենք ինչ-որ բանի պահանջ, ամեն ինչ նորմալ է, մենք միշտ մեր տեղում կանգնած ենք։ Բարևում եմ ծնողներիս, բարեկամներիս, ընկերներիս, հարազատությանս։ Ընկերության աշխատակիցները մեկ օրվա ընթացքում հասցրեցին լինել Այգեպար Մովսես Չինարի գյուղերի մերձակայքում տեղակայված շուրջ 30 ամենաթեժ մարտական հենակետերում։ Հայ զինվորին օգնելու պատրաստակամությամբ և ինչու ոչ, նաև քաղցրահամ ընծաներով ոգևորեցին առաջնագիծը հսկող մեր ռազմիկներին ու հեռացան միայն երեկոյան, նրանց մաղթելով խաղաղ ծառայություն։ Վաղնորից կբացվի խաղաղ արշալույսը, որը սկսվում է մեր զինվորի դիտակետից։ Եվ այս դեպքում երիցս ճշմարիտ է խաղաղության հանրահայտ բանաձևը. Խաղաղություն ես ուզում, պատրաստ եղիր պատերազմի։